Պարոն Փաշինյան, դուք ստորագրել եք մի փաստաթուղթ, որը մի քանի դրվագով խախտում է միջազգային իրավունքը, չասեմ հայկական շահը, դա ակնհայտ է, հայկական շահը ոտնարարված է փաստաթղթում, բայց միջազգային իրավունքը մի քանի դրվագով խախտվել է, եւ ավելին խախտվել է նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը. Սրան գումարած այդ փաստաթուղթը մեր օրենսդրությամբ սահմանված կարգով ուժի մեջ չի մտել. Բայց դուք շարունակում եք գործադիր իշխանության մարմինների անմիջական ղեկավարությամբ իրագործել այդ փաստաթուղթը. Ինչի՞ չի մտել ուժի մեջ, որովհետև նմանատիպ փաստաթղթերը, որոնք հայցեր են լուծում, անպայմանորեն վավերացման են ենթակա ազգային ժողովում և սահմանադրական դատարանի եզրակայության առկայության, դրական առկայության պարագայում. Այս գործընթացները չեն անցել. Ինչ իրավական հիմքով եք դուք շարունակում կիրառել այս փաստաթուղթը, եթե դա ուժի մեջ չի մտել, եւ արդյոք մենք հասկանում ենք, մենք նկատի ունեմ գործադիր իշխանությունը, որ դուք միջազգային իրավունքի խախտող փաստաթղթի տակ եք ստորագրել, ես կխնդրեմ, որ այս հարցին դուք պատասխանեք, որովհետեւ նաեւ հաջորդող հարցն է ձեզ վերաբերում. Այս պարագայում, պարոն վարչապետ, արդյոք մենք հետագայում նման ստորագրություն դրած անձի կամ փաստաթղթի հետ կապված ինչ որ ապագա տեսնում ենք, որովհետև անձը քաղաքական է, կարող է թողնել և գնալ իր պաշտոնը, բայց փաստաթուղթը որպես այդպիսին իրավական և մնայում է, և դա հետևանքներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար, անօրինական հետևանքներ. Սրա հետ կապված ուզում եմ իմանամ, դուք սա կնքել եք սպառնալիքի տակ այլ տարբերակ չունենալով հանդերձ, դրա համար մենք այս վիճակում ենք ստիպված կիրառում ենք, թե սա կամքի դրսևորում է, որովհետև եթե կամքի դրսևորում է, օրենք եք խախտել, եթե սպառնալիքի դրսևորման տակ եք ստորագրել, մենք հետագայում ինչ-որ կեր միջազգային իրավունք օգտագործելով կարող ենք դրա տակից գոնե դուրս գալ, բայց ձեր բացակայությունը. Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, նախ ասեմ, որ փաստաթղթի ստորագրման հանգամանքների հետ կապված ես մանրամասն պարզաբանումներ տվել եմ և նախկինում տված պարզաբանումներին որևէ նոր բան ավելացնելու չունեմ տեղեկատվություն ուղղակի, պարզապես թույլ տվեք նկատել, որ ձեր խոսքում որոշակի հակասություն կար, որովհետև դուք մի կողմից ասում եք, որ դա իրավական փաստաթուղթ չէ, մյուս կողմից ասում էիք, որ իրավական փաստաթուղթ է, և, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ ոչ մի խոչընդոտ չկա, որպեսզի ձեր ասած հանգամանքները իրավական վերլուծության ենթարկվեն և արվի նաև իրավական հետևություններ ձեր նշած բոլոր հարցերի վերաբերյալ, բայց էլի ուզում եմ հարցը ուներ նաև քաղաքական հատված, և էլի ուզում եմ ընդգծել, որ մեր մեծագույն խնդիրը այն է, որ բոլոր այս գործընթացներում անկախ ամեն ինչից Հայաստանի Հանրապետության ժողովուրդը որևէ կերպ և որևէ պատճառով չկորցնի Հայաստանում իշխանություն ձևավորելու ազատ կամ արտահայտման իր իրավունքը, և էլի ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ երկրի լրատվամիջոցները չէ, որ որոշում են, թե ով է Հայաստանի Հանրապետության վարչապետը, և չպիտի այդպես լինի, այլ Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդն է որոշում, թե ով է Հայաստանի Հանրապետության վարչապետը, և պիտի շարունակի այդպես լինել։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի մնացած նրբություններին, ես էլի ասում եմ, որ դա հրադադարի և ռազմական գործողությունների դադարեցման մասին փաստաթուղթ է, որը ստորագրվել է հաշվի առնելով տվյալ պահի ռազմական իրադրությունը և հաշվի առնելով այն հանգամանքները, որոնց մասին ես ասել եմ, իսկ մնացած հարցերը կարծում եմ կարող են ենթարկվել ամենատարբեր այդ թվում և իրավական վերլուծության։ Արձագանք։
վարչապետը ստեղծան, դուք իմ հարցին չպատասխանեցիք, բայց այդուհանդերձ ես հասկանում եմ, որ մի անգամ դուք ասեցիք իրավաբաններին հասկանալու համար 20 հոգու հետ պետք է խոսակ, որ նոր հասկանաք, ես հասկանում եմ, որ մասնագիտական է խոսքս, միգուցե դրա համար ամբողջությամբ չպատասխանեցիք հարցին։ Իրավական է բոլոր այն փաստաթղթերը, որոնք դուք ստորագրում եք որպես վարչապետ, բայց դրանք ուժի մեջ մտնելու գործընթացն է, եւ եթե կիրառվեն այն ժամանակ, երբ որ ուժի մեջ են մտնում, եթե ուժի մեջ չմտած դուք կիրառում եք, դուք խախտում եք մեր սահմանադրությունը, սա իր հարց։ Բայց շարունակեմ մեկ այլ կարևոր խնդրին անդրադառնալ, սրան էլ անպայման պատասխանեք, խնդրում եմ, որը վերաբերում է ուրեմն Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուների կողմից մեր ուրեմն խաղաղ բնակչությանը, քաղաքացիական բնակչությանը եւ ռազմագերիներին սպանելուն, դաժանաբար սպանելուն, մեր երկիրը որպես այդպիսին պետք է քրեական գործեր հարուցի այդ մարդկանց նկատմամբ, որը պետք է շարունակություն ունենա արտաքին գործերի նախարարության կողմից սանկցիաների կորզման տեսքով այլ երկրներից եւ այլ երկրներում նրանց քրեական հետապնդման ենթարկելու։ Ես, իմ ընկերները, մեր շրջապատում տարբեր երկրներում նման գործընթացներ նախաձեռնել ենք։ Մեր ամբողջ պետական ապարատը ոչ մի նման գործընթաց չի նախաձեռնել, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամ Արցախի քաղաքացու հայ մարդու նկատմամբ նման ոտնձգություն է կատարվում, այս անգործությունը ո՞նց ենք մենք բացատրում։ Պարոն Սիմոնյան, դուք ճիշտ եք լիարժեք, թե ինչ պետք է արվի, բայց բավարար չափով կարծում եմ տեղեկացված չեք, որովհետև գործողություններ արվում են, այդ թվում ձեր նշած գործողությունները արվում են, քննություն արվում է եւ ոչ միայն այդ ուղղությամբ, այդ բոլոր փաստերը նաեւ հավաքագրվում են եւ որոշակի նախաձեռնություններ իրականացվում են ոչ միայն ներ հայաստանյան, այլև միջազգային աճաններ։ Շնորհակալ եմ։ Էդմոն Մարուկյան։